գցեն ներքև։ Դրանք հատուկ այդպիսի դպրոցներն ավարտած եկել են։ Ինչի որտեղ կա կլան որ, այսօր կլանը ԿՊ-ի կլանն է, պետական կլաններն է, ուրիշ ինչ կլան, ինչի երկրում նմանատիպ բաներ կա, ինչի մեկը թող ասի թե երկրում ինչ-որ մի բան կա։ Կարեն Սարոյանյանը նշում է, որ դուք 6 ամիս է ինչ Գյումրի ղեկավարում եք կլան եւ այդ կլանի ղեկավարը նշում է, որ դուք եք։ Ստատիստիկան բացեք նայեք, ամենահանգիստ տեղը համարվում է Գյումրի քաղաքը։ Եվ այն տարիներին, եւ հիմա։ Հələ գնացեք նայեք Երևանում ու մնացած տեղերը։ Դուք չեք տեսնում այսքան կրակոցները, որտեղ է կլանները, որտեղ է բաները։ Գյումրին շատ հանգիստ։ Հիմա իրանք եթե չխառնեն, եթե իրանք չխառնեն մոտի, չկան այստեղ ջահելներին իրար խառնել տան բանաներ, այստեղ շատ լավ մարդիկ ապրում են, շատ շնորհքով շատ հանգիստ։ Նշեցիք վերագրում են կառավարությանը, Կարեն Սարոյանն ասում է Վարդան Ղուկասյանը այդ ամբողջ շինարարությունը իրեն է վերագրում, որ ծաղկեցնում է Գյումրին, որպեսզի հիմա վախ են ապրում, որովհետև իրեն որ դիմացի եթե ընտրություններ եղնի, իրանք վերջից առաջի տեղը կգնեն, իրանք վերջից առաջի տեղը կգնեն, վախ են բռնել։ Հիմա գնացել են իրանք ղեկավարին ասում են, որ դու գործերն անում ես, հիմա ինքսպես բաներ է անում, իրանք հիմա խառնում են, որ Նիկոլ Փաշինյանին, որ իրենց ռեյտինգը ընդդեմ ինչ-որ տեղ ունենան, քաշ ունենան, որ դիմացի ընտրություններին ասեն, դե սա չանեցիք Ղուկասյանին, որ չսարքեցիք, վերեն բան չարեցիք, դրա համար մենք կրվեցինք, հիմիկվանից այդպիսի բաներ են անում։ Օրինակ, ինչ սցենարով է։ Օրինակ, ինչ սցենարով կարող են ձեզ։ Որովհետև կա կարծիք, որ ընդդիմադիր քաղաքապետերին Ես մի բան գիտեմ, որ պետք է խայտարակվեն, ամբողջ աշխարհով մենք պիտի խայտարակվեն, որովհետև ուրեմն ամբողջ աշխարհով մենք ինձ այնքան զանգեր է գալիս, հայերի կողմից, մեր հայ ազգի կողմից, այնքան զանգեր է գալիս, այնքան ինձ հետ խախտում են, այնքան ինձ գնահատում են, հասկանալի է, ես կապերի մեջ եմ բոլորին։ Սրանք կդառնան Պլենդուզի թե Մագարտագին են, Պլենդուզից գիշնեն, ներքև կխայտարակվեն, հետո սա Գյումրին է, իրանք չմտածեն, եպիսկոպոսին գիտեն թե մարսել են, որ իրանք տարեկապվայել են եպիսկոպոսին։ Ես օրինակ Միքայել Արք եպիսկոպոսին հասկացա, որ նայում են, իրենք ոչ մի բանի սրբություն չունեն։ Մենք որ տեսնում էինք, մինչև այսօր տեսնում ենք նմանատիպ համազգեստ հակած հոգևորական, մենք չենք նայում մեջը ով է, մենք նայում ենք համազգեստը եւ մեր բարեխոսն է առաստված։ Մեր բարեխոսներն են իրանք երկրի վրա առաստված։ Իրենք աղոթում են մեզ համար, իրանք մեր մեղքերին թողություն, իրանք ասում են Տեր ողորմյա, հիվանդներին բժշկություն տուր, ննջեցյալներին առկայություն տուր, նեղյալներին ազատություն տուր, բոլորի տեղն են աղոթում եւ մենք դա մեր հոգեվոր դասն է։ Վերեք այդ համազգեստով, այդպիսի եպիսկոպոսին կանգնեցրել եք ասում եք բանը, մեղա ինչ են ասում եպիսկոպոս Ահաբեկիչ, ամբաստանյան, եպիսկոպոսին ասում են ամբաստան, ոչ չափ ունեն, ոչ տակտ ունեն, էլ սրանց ինչ ասեն, ինչ բնութագրել են, սրանց կարելի բնութագրել, հոգևորն են դատում, հասկանալի է օդի մեջը, իրանց կատարածը մարդը ասել է, որ ամբողջ ժողովուրդը Սավաջան է ասում, ամբողջ ժողովուրդը, այսօր ժողովուրդը ինչ է ասում, գիշեր թերիկուշ գնացիք պղավեցին Սավաջան, ձեր ամբողջ ԿՊ-ի ժողովուրդը ինչ է ասում, Այն մարդն էլ այդ խոսքերն ասել, իրավունք չունեն այդ մարդը, 2 տարի առաջ բան է ասել, դուք ինչ որ ասում եք, նա ձեր խոսքերը հանեք ջրի երես, դուք ավելի սարսափելի բաներ եք ասել ու արի, քան թե այսօրվա մեր եպիսկոպոսը։ Այսօր անդրոնից խոսքով խայտարարությունն է, մեղք է, ես Հնարավոր է ձեզ փակալեն դատելով այն բանից, որ միշտ ասում են Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառումներով հրահանգ է տալիս իրավապահ համակարգին։ Ասաց, որ հարցը պետք է քաղաքական լուծում ստանա, քաղաքական ձևով պետք է հարցը լուծեն։ Եվ ասած կապ չունի, որ դա քաղաքապետի մակարդակով է ասվել, միևնույնն է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, ինքնիշխանությանը սպառնացող հայտարարություն է։ Խոսքը այն մասին է, որ նշել եք Հայաստանը ով է, որ ինքն իրենով որոշում կայացնի, առանց Ռուսաստանի չեն կարող։ Ներողություն, ես բացատրեցի, ասեցի, ես ասել եմ միություն կազմել։ Եթե միություն կազմել է, դա իմ կարծիքն է մեջորում։ Ես խոսքի ազատություն է, քաղաքապետը իրավունք չունի մեր խոսքը ասելու։ Հա, մի բան էլ ասեմ, քաղաքապետը այստեղ հələ տուրն է, այդ պակեն տուրից։
Այստեղ Նիկոլ Փաշինյանին ուղարկած 50 դիմումներից 6-ը է։ Հետ է ուղարկել Արայիկ Հարությունյանը, ասում է դուք իրավունք չունեք վարչապետին գրություն ուղարկել մարզպետարան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքի քաղաքապետը պրոբլեմները, հոգսերը երկրի տեղականի տակ ոչ միայն Գյումրի, ես ներկայացնում եմ, իրանք ասում են պետք է մարզպետարանով խոսեք վարչապետի հետ, հələ չինովնիկության, հələ ինչ աստիճան է սրանք որտեղ է։ Ու սրանց կարելի է վստահել։ Սրանց կարելի է վստահել ու հավատալ, որ սրանք ուրեմն դեմոկրատ մարդիկ են։ Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանի պետականությունը ոտնահարողը դուք եք եղել, Արցախը դուք եք տվել, Հայաստանի հողերը դուք եք տվել, Հայաստանի դրոշը փոխողը դուք եք, Հայաստանի Արարատ լեռը հանողը դուք եք, եւ այսօր ով հայրենասեր է բանդում է, ով հայրենիքի անուն է տալիս, ով ճշմարտության ջատակով է, ամեն ինչ անում եք այդպեսի մարդկանց գլխին։ Դրանց անունը մի խոսքով գիտեք ինչ կա, ասելու բան չկա։ Դուք ձեզ իրենք իրենց ցույց տվեցին։ Իրենք իրենց այնպես են դրսևորել, որ ժողովուրդը իրանց գնահատականը կտա։ Հա ես ձեզ ասում եմ, հավատացեք, ձեր ժամանակը հասյալ է, վերջացավ, էլ սրանից են կողմ, էլ անելու բաներ չունեք, այնքան բան եք արել վատ ժողովրդի նկատմամբ։ Բոլոր ձեր այսքան հոգս երկրում, հələ նա թող ժողովուրդ ասի, այսքան հոգս, որ երկիրն է պատճառը իր ժողովրդի։ Այսքան պրոբլեմ, այսքան հոգս, արա երկիրի ժողովուրդը մարդիկ պետություն են ստեղծում, մարդկանց ընտրում են, որ իրենց հոգսերը, իրենց պրոբլեմները հոգա։ Այսքան հոգս, այսքան պրոբլեմ, որ երկրի ղեկավարությունն է պատճառում իր ժողովրդին։ Սրանք այդ բանում գործ չունեն, հասկանում են, դիտավորել եք անում, որ տակը մարդ չմնա դառնա թուրքական վիլայետ, հասկանալի է։ Բոլորս հասկանում ենք։ Մեզի պես տղեկին է բոլորին բանդարգում եք, աքսորում եք, խփում եք, էս եք անում, են եք անում, որ ասենք ազատվեք։ Այն ստրուկ խաղը թողնեք, ինչ ուզենաք, ասեք, ինչ ձերի խապեք, այդ ձերի գնա առաջ, չի լինի, աննանին բան է, չեք կարող։ Այս ժողովրդի տերը Աստված է, հայոց ժողովրդի տերը Աստված է։ Եվ մեր բարեխոսները Գրիգոր Լուսավորիչն է, Արիստագեսն է, Վրտամեսն է, Ներսես Մեծն է, Սահակ Պարտևն է, Վարդան Մամիկոնյանն է, Գրիգոր Նարեկացին է, Գրիգորի եւ Մովսեսի տատեվացիներն են, Անանիա Շիրակացին է եւ այդպես շարունակական։ Այսինքն դուք չեք, որ այսօր եք այնտեղ նստել եք։ Աստված ասում է, ես ձեզ բերեցի, դրեցի ղեկավար, որ դուք իմ ժողովրդից տեր լինեք։ Բայց երբ որ դուք ժողովրդին տանջեք, նրանք ինձ կաղաղակեն, եւ ես իրենց ձայնը կլսեմ ու ձեզ կպատժեմ։ Այդ Սաղմոսները ասում է, Սաղմոս եմ կարդում, Սաղմոսները չես կարդում, մեջը ինչեր է գրված։ Դե ուղղակի կարդում ես, որ քեզ ցույց տա ժողովրդին, թե Սաղմոս, այդ Սաղմոսները ձեր պատիժը կտա, մեղք է, դարձի է։ Մտածեք ձեր ազգի, ձեր ժողովրդի մասին։ Անմեղության կանխավարկածը խախտելով ազգային ժողովում հնչեցվեց նաև ձեր տղայի անունը եւ այսպես հնչեց, որ Ռուշատկա գողացողի հայրը։ Այսինքն դերևս դատավարություն չի եղել, բայց այդպիսի արտահայտություն արդեն հնչեց։ Ես այդ խոզի գլխին մի բան կասեմ։ Մենք $1 միլիոն եկեղեցի ենք կառուցել, այ դադար, դե ասա դու ինչ ես արել, դու ով ես այս քաղաքում, քո քաշը ով է, մեկ նոր իր ազգ ու երամը գանի է տղայից։ Իր ազգ ու երամը դրա երեսը չի ուզում նայել, դրա հարևաններին գնացեք հարցրեք, դե դա ինչ բան։ Ես դրան ընդհանրապես խնդրում եմ, դրանից ինձի հարց մի տվեք։ Դա ով է, որ ես դրանից պատասխան։ Вообще դա ով է։ Вообще այս քաղաքում դա ով է։ Ես տուն մարդկանց գիտեմ։ Ինքը ոչ միտեղ մի մարդու որ բարևես տալիս ասում է ոստիկան, միլիցիա, մի մարդու գիշերցերեք ոստիկան ու միլիցիա, այդ դրա հետ կարեք խոսել։ Եվ մի հարց է պարոն Ղուկասյան, արժևում քաղաքի տոնն է։ Ինքը սիրում է Եվրոպա։ Դա Եվրոպան է սիրում։ Ինքը եվրոպական հակումներ ունի։ Հասկանում ես։ Ինքը սիրում է, խելագարում է, եւ դրա համար է վատ են ուզում։ Որ ես ասում եմ գնանք Ռուսաստան, յանցը չի Եվրոպա։ Եվրոպան ուրիշ բաներ է, չէ՞, բարգեր ունի։ Ինքը խելագարվում է բարգերի համար էլ արժում։ Պարոն Ղուկասյան, դուք նաև չբացառեցիք, հա, նաև նշեցիք ձեր խոսքում, որ մարդկանց բանտարկում են հայրենասերներին, քրեական գործեր են հարուցում, օրինակ, որոնք կլինեն ձեր քայլերը, եթե ձեզ ձերբակալեն նաև փոխքաղաքապետերին։ Ես ձեզ մի բան ասեմ։ Լսեք, մենք ամեն ինչ ունենք, մեր Տերն Աստված է, հիշեք, ես միշտ ասել եմ, մեր Տերն Աստված է, մենք գիտակցաբար եկել ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը, մեր քաղաքը, մեր ժողովրդին։ Մենք այնպես որ ոչ իրանցից վախեցող կա, ոչ քաշվող կա, ոչ բանենող կա։
հասկանալի է, ինչ ուզում է անել, մենք պատրաստ ենք։ Հիմա, եթե ուզում են հեղափոխությունը լինի Գյումրի քաղաքից, ես իրենց խոսք եմ տալիս, ինչ ուզում են թող անեն, հասկացա՞ք, կտեսնենք թե ժողովուրդը ինչ կանի, այդքան բան, մնացածը թողնում եմ մեր ժողովրդին է, սա արդեն վերջն է, հասկանալի է, էլ սրանից Գյումրիից նորից այո, թող փորձեն, ինչքան շուտ փորձեն, այնքան շուտ կգնան։ Արդյոք քաղաքի տոնը ես մի հատ հարցնեմ ու չէ, արդյոք կառավարությանը, մարզպետարանին հրավեր ուղարկել եք, պետք է գան մասնակցեն, կա այդպիսի գործընթաց, թե հրավեր ինչի դու ուղարկեմ, որ իրանք գիտեն քաղաքի որն է, Գյումրի քաղաքը երկրինն է, դա առանձին չէ, իրանք գիտեն ամեն ինչ հայտարարություն արվել է, ուզում են մասնակցել, թող կան մասնակցել։ Պաշտոնական հրավեր չի։ Ոնց գիտեն, թող այդ։ Իսկ ձեր քրությունները, որոնք թիմելու եք մարզպետին այնուամենայնիվ թիմելու եք, թե որոնք հետ են ուղարկել։ Չեն թիմելու, իրանք ուզեն, թող կան, չեն ուզե, աստված իրանք։ Չէ, խոսքը այն քրությունների մասին է, որոնք նշեցիք Փաշինյանին եք ուղարկել, հետ է ուղարկվել ձեզ։ Ոչ, ես պրամու իրան ուղարկում եմ ու մինչև վերջը մոտ օրերս է պատրաստվում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դադի տալ։ Ուրեմն անկախությունից հետո նմանատիպ քաղաքապետ չի եղել այս երկրում, որ կառավարությանը դադի տա։ Որ 85 միլիարդ դրամ Գյումրի քաղաքից տանում են հանրապետական բյուջե, հետ են վերադարձնում 4 միլիարդը։ Իրենք պիտի Գյումրի քաղաքին տան 27 միլիարդ դրամ, 27 միլիարդ մինչև 30 միլիարդ։ Մեր գումարները իրենք չեն տալիս, հասկանալի է։ Այդ գումարների համար պետք է ես դատի տամ։ Երկրորդ, պետք է դատի տամ, որ քաղաքի հատակագիծը, պատկերացրեք, հաստատված է, բայց 13 տեղ պտտվում է։ Եթե քաղաքի հատակագիծը կա, դուք ինչ որոշումներ եք կայացրել։ Չեն թողնում, որ փոքր եւ միջին բիզնեսը զարգանա երկրում։ Մեծ գործարաններ չեն կառուցում։ Փոքր եւ միջին բիզնեսը ով է տեսել պետությունը չթողնի, որ մարդիկ երկիրը զարգանա, մարդիկ կարողանան բնակարաններ կառուցեն, շենք-շինություններ կառուցեն, այդպիսի երկիր որտեղ է տեսել։ Այսինքն մեր պետությունը բռնանում է երկրի բնականոն զարգացմանը։ Դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում։ Միայն թուրքական պատվեր կարող է սա լինի։ Ես մեռա բացատրելով, մեռա ներկայացնելով, ազգային ժողովում 1000 անգամ ասել եմ, հիմա 1000 անգամ ասում եմ, վերանայեք ձեր որոշումները, եթե թուրիմացությունը, եթե դուք եք տեսել եք, որ այդպիսին է Սերժ Սարգսյանի կողմից, դե դուք փոխեք, ինչի՞ չեք փոխում։ Ինչեք թե այսպիսի ընտրություններ կազմակերպում, որ քաղաքապետին պետք է ընտրի ավականին։ Ինչ եք այդպես է, ինչի եք դարձրի, որ երկիր անպայման կուսակցական պետք է լինի, ազատ մարդիկ թող տնեն, եթե մարդը կարող է անհատ լինելու բոլոր կուսակցություններին հաղթել, ինչի համար չեք փոխում ազգային ժողովում ձեր որոշումները, Գյումրի քաղաքի ընտրությունները եւ երկրի այդ ընտրությունները։ Քուանշով են Բալազանյան Սամվելը դարձավ քաղաքապետ, այդպիսի բանով է տեսել, այսինքն նույնն եք նախորդների նույնը կատարում եք, համատեղ իրար հետ այս ամեն ինչը կազմակերպում եք, երկրի քաշող ուժը վերացնում եք, որպեսզի ստրուկները մնան մեկ է դուք։ Եվ ամբողջությամբ դարձրել եք ձեր սեփականությունը, հարստությունը ձեր ձեռքին է, ամեն ինչը ձեր ձեռքին է, պաշտպանում եք նրանց, հասկացար, նրանք այդ ձեզ սպասեն տալիս բան ես կոմենկոմ իրար հետ լավ աշխատում եք, բայց արդեն շապիկները պատրվել է ձեր, բոլորը ճանաչում են ովքեր եք, ինչ եք, ոնց եք անում, որտեղից եք եկել ու ումից եք թելադրվում, որ երկրի կողմից։ Եթե դուք չեք ուզում, որ երկիրը միություն կազմի, Ռուսաստանը մեզ պաշտպանի, ուրիշ եվրոպական մի հատ երկիր կա, որ ասում մենք գալիս ենք, ձեզ պաշտպանում ենք, բարձրաձայն ու ասել։ Օրինակ Ֆրանսիան, Ամերիկան, Անգլիան, ասենք մենք ձեզ պաշտպանում ենք, պաշտոնապես ասում ենք, մենք այստեղ բազա գտնենք, մենք այստեղ զորք իջեցնենք։ Հələ մի հատ երկրի անուն տվեք, որ կան պաշտպանի։ Իսկ ռուսը ասում է, արեք մտեք այդ միության մեջ ատոմային երկիր կսարքեմ ձեզ։ Պարոն Ղուկասյան, Մենք հոգեկան դիմաց չեն։ Այդ ով իր անկախության մասին բան խոսում, ով է իր երկրի մասին, պետականության մասին բան խոսում, մեկը պետականության համար բան խոսա առաջին թշնամի, ողերին թշնամիս կդառնա, անձնական թշնամի կդառնա։ Այս Շիրինյան, Միրինյանն է դրա մակարդակը ընկել է, փողերն առել են սրանից, նրանից հասկացալ է ջեպկիրներին գցել են ժողովրդի ջանին հասկացալ ամեն մեկը մեկ կողմից խապում են ժողովրդին, հերիք չէ խապեք ժողովրդին ձեր քանի կոպեկների համար։ Պարոն Ղուկասյան, ելին դիմադիրներ կան։ Ասեցիք, ինչ սցենարի, օրինակ դուք կանխատեսում, ինչ պիտի անեն ձեզ, որ պաշտոնական։ Ես կոֆե նայող չեմ, բաժակ նայող չեմ, կապրենք կտեսնենք, որովհետև մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Մեր մոտ վախ հասկացողությունը վերացած է, մենք վախենում ենք բարձրյալն Աստծուց,
Հզդուգուց այդպես եկել ենք, այդպես եկը մահանանք։ Դուխը, ոչ թե մենք դուխով ենք, մարդու հետ պտի ծնվի այդ դուխը։ Ողորմածիկ մերս ասում էր, որ թուրը կողես բերանը չի վախենա։ Հանգիստ եղեք։ Ինչպես բաները մենք տեսել ենք, անցել ենք։ Ձեր անվտանգությունը ավելացրել է, պարոն Ղուկասյան, թե չէ։ Իմ անվտանգությունը սի վերուստ է պաշտպանվում, հանգիստ եղեք։ Մահափորձ 2007 թվականի եթե մահափորձը բացահայտվեր, սա չէր լինի։ Մեր 2007 թվականի մահափորձը 4 սարի պես տղեն մահացավ, ես եւ փոխ քաղաքապետը խփվեցինք, մենք եւ պիտի մահանայինք։ Այդքան մարդը մահացան, գործերը չի բացահայտած։ Եթե քաղաքական պատվեր չէ, ո՞վ այդ մենք ինչ էինք արել, այդքան մարդուն տնային խփեին սպանել։ Ո՞վ միայն քաղաքական պատվեր։ Միայն, ինչի մենակ մելն է։ Ինչի մենակ մելն է քաղաքական պատվեր։ Էս ինչքան քաղաքական այսպես պատվերներ կա, որ կորն է գործն է բացահայտված։ Մի խոսքով, սա գիտեք, սա գլխները մտցրել են ավազի մեջ, հետևները տնկել են։ Այսինքն կենգուրուն պես է, չէ՞։ Կենգուրուի բնավորությունը են ձեռքերի։ Գիտեն, թե մենք չենք տեսնի ժողովուրդը հեչ բան չգիտի։ Լավ գիտենք, ճանաչում ենք, անձամբ ճանաչում ենք ձեզ, ձեր թիմը, ձեր դրսից կառավարվել է ամեն ինչի, ձեր շաբիկը պատրված է։ Հիշեք, ժողովուրդ ջան, պատրաստվեք, ելեք պաշտպանեք ձեր հող հայրենին։ Դիմացի 26-ին, եթե սրանք ընդրվեցին, ինձ պես տղեկը այս քաղաքում էլ անելու բան չունեն այս երկրում, հաջողություն ստեցություն։ Մեզ պես տղեկը դուրս են գալիս։ Էլի իմ դիմադիր համայնքի ղեկավարներ կան, պարոն Ղուկասյան, ինչու է հենց սևեռված ուշադրությունը հենց ձեր վրա։ Դե որովհետև իմ պահվածքս տեսնում ես, էլի ես ոնց եմ պահում, ոնց եմ խոսում։ Հեչ տեսել եք, որ այդպես նախկին քաղաքապետերից, բան այդպես ելին, բան խոսան դնեն, հեչ տեսել եք, քանի հոգու եք տեսել, մի քանի հոգու անուն տվեք հրնային։ Մենք էլ այսպեսին ենք։ Ով պատվականը անարգից զատե, իմ բերանը կլինի, ասում է Սուրբ Գիրքը, պատվականը անարգից զատե, շատ լավ խոսքեր է։ Պարոն Ղուկասյան, դուք իշխանական մարզպետի հետ ինչպես եք աշխատում, համագործակցությունը։ Այո, իշխանական մարզպետը կրագնեին իմ ձեռքս ու իրանց կուսակցության ձեռքը։ Ինքը շնորհքով շահեր տղա էլի բան եկել է, ինքը տեսել է ես իրանց համար լեգենդ եմ։ Ինքը սանձարձակ չէ Տոտոշի պես։ Հասկանում ես, այդ Տոտոշը կրագն ինքը խաբար չէ կրագն է։ Ես դրան մեղքում եմ ուղղակի, ես դրան մեղքում եմ։ Դուք Սարիկ Մինասյանի հետ եք։ Հա ինչ է, Սարիկ Մինասյանները տղայի շնորհքով տղեկ են, բան ինչ է, թող աշխարհ նորմալ է աշխատում է։ Գիտեք ինչ կա։ Այն մարդում են թուրք ու բան չեն։ Կուսակցությունը ինքը քրտերը մենք անկախ ազատ մարդիկ են, քաղաքի հարաբերություններ կա, մեծ ու կզգիկ հարաբերություններ կա, քաղաքում ապրող կա, դնող կա, վերցնող կա, վերջերս քաղաքում հայկական բան կա, մենտալիտետ կա, հայկական աբիճաններ կա, սրանք խոմ չեն կարող դրանցից անցնեն վերջը։ Վերջը սրանք աչքերը բացել չեն տեսել, ինձ տեսել են որպես այս քաղաքի փեղամբար, հաղամբարներից մեկը, խոմ դրանք չափը չեն կարող անցնի։ Վերջը պիտի չափի մեջ մնան դրան, չհասկացա, հետո առիթ պիտի լինի։ Այս ամբողջ քաղաքը կառուցող մարդուն ելեն են, դա ով է որ էլի բան ասի։ Այս ամբողջ պատրաստվում եք։ Այրոնովս է սարքված այս քաղաքը, այրոնովս։ Հասկանում եք, դրանք հեմերը այս շենքը, որ տեսնում եք, այդ քաղաքապետարան, այդ ամենափրկիչ եկեղեցի, Սուրբ Նշան եկեղեցի, մանկավարժական ինստիտուտ, 17000 բնակարան, ամբողջ թանգարաններն ու սպորտ դպրոցները, այս չհասկացանք, այս մարդուն կարող են մի քանի թափ եւ մի բան ասել։ Իրենց ով պետք է չափի մեջ պահի, պարոն Ղուկասյան։ Պատրաստվում եք։ Ահա հիմա ձեր նվագակը ինձ կրվեցումներն է, ինչ որ ինձ վարշկապետ են, ես լուրջ բաներ խոսում եմ, իր ով պետք է չափի մեջ պահի բան, ի խոսք է, մեկ չափի լուրջ բաներ ասեք, լուրջ բաներ։ Իրենք ամեն ինչ հայտարարում են։ Լուրջ բան, իրանց հիմա եթե մեկը եթե չափից դուրս է գալիս, այրում է բոլոր ուրեմն կամուրջները եւ ողորմածը քերս ասում է լրամկա չի թողնում, դա մեղք է։ Եթե մեկը չի հասկանում, որ ձերը տանում է ֆուգանի բերանը, ձերքը ինչ կերնի, կամ մտցնում է 360 վոլտի մեջ, ինքը չի հասկանում, որ դիք չի կարելի։ Եթե ինքը կամ բանը չի հասկանում, կարելի է մարդուն մեղք կա։ Պետք է բան։ Պարոն Ղուկասյան եւ Սրբազանի Հետո մեկը չի հասկանում, որ շատ ուտելը լավ բան չէ, գլուխ ուռի։ Ու չէ՞ տեսնում, օրորի ուռում են դրան։ Շատ են ուտում, տեսել են, չեն տեսել, հիմա տեսել են, այսերի ընկել են ու հացանում են։ Տիգրան Կարապետովիչը մեկին լավ էր ասում, չէ՞, որ գանդուրած գնացել ես, հիմա դրանք պետք է գանդուրած գնա։
Մեկը վարկուտա։ Գնանք կան տեսնենք հələ ինչ ծերի կպայեն իրանց։ Սրբազանի որոշման հետ կապված է։ Ազատություն Սրբազանին։ Սրբազանը ապաշխարում է։ Հիմա լսեք, Պողոս Արաքյալը 8 անգամ բանդարվեց։ Պողոս Արաքյալը։ Եվ որ աշտարը չքարկոծվեց, որ տիրոջ ծառայողը, որ ճշմարտության ջադագողը չքարկոծվեց, այո ասում եմ, եթե իմս եք, այս աշխարհը ձերը չի։ Ես պատրաստ եմ ամ, հիմա ինչքան մեզ քարկոծեն, այնքան մենք կավելանանք տիրոջ մոտ։ Եվ իրանք մեղք են։ Օրինակ ես հիմա իրենց ցանկանում եմ իմացություն, որ իրանք իմացություն ձեռք բերեն ավելի շատ։ Մեզ մոռանան, որ Աստծո պատիժին չարժանանան։ Այ ես հեգնակով չեմ ասում, հավատացեք խաչն ավետարանը վրա, բայց երկիր հանձնողներին ինչ որ լուրջ դատաստան է։ Պարոն Ղուկասյան, դատաստան է սպասում, Աստծո դատաստանին պատրաստ են։ Ներքին հարցումներ կամ այդպես գյումրեցիների տրամադրությունը ստուգելու ինչ որ միջոցներ արել հասկանալու։ Մի բան ասեմ ձեզ, ուրեմն մենք չէինք պատկերացնում, որ սրանք իսկան փող կբաժանեն։ Ես չէի հավատում, ես հավատում էի իր դեմոկրատ պահվածքին, բան, դեմոկրատիա է, չգիտեմ ինչ է բան ասում։ Մենք ես չէի պատկերացնում, որ իսկան փող կբաժանեն, իսկան կերձիկ կանեն, ու ավելի սարսափելի կլինեն, քան ասենք շատ նախկիններից եւ աներից։ Մենք դրան չէինք սպասում, բայց եթե հիմա դիմացանդրություն լինի, այս կանեք մեջ խոսք եմ տալիս։ Կրկնակի անգամ խայտարակվելու, կրկնակի երակի անգամ, այդքան բան, ուրիշ բան չունեմ ասել։ Կաբրենք կտեսնենք։ Քանի որ փող բաժանելը կաբրենք կտեսնենք, անեսքան բան եմ ասում։ Քանի որ վերջինը հայտարարություն էր ոնց որ հա հանցագործության մասին կա փաստեր ձեր մոտ եւ այսինքն սպասում եք գա ժամանակը այդ փաստերը ներկայացնենք փող բաժանելու մասին է խոսքը, որովհետեւ վստահաբար դուք բոլորը ամբողջ քաղաքի հասարակության կարծիքը ամբողջ քաղաքը դա է ասում։ Ինչի ով չգիտի, ամբողջ ռեսպուբլիկան է դա ասում, միայն գյումրեցիք են ասում։ Տեսանք ինչ արեցին։ Գնացիք թե այնքան փաստեր կան նկարած, որ ասենք կողքի խանութից փողը տալիս էին, մտցնում էին ընդրության, գնում էին բաներով դուրս էին գալիս 60,000 դրամի աբրանք էին տանում, յաշիկներ, ով չտեսա։ Մենք չէինք հավատում, բայց տեսանք այդ ամենը։ Այսինքն վարչապետի ասած, այսպես ասած, կարող եք համարել, որ ինչ-որ գործընթացի մեկնարկ է տրվելու։ Մի բան ասեմ, ինչ ուզում է անել, կոնկրետ ինչ ուզում է անել, մենք պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք, վախեցող չկա, ընկճվող չկա, միայն առաջ Հայաստան, լավ է լինելու, հայերը տիրելու են իրանց հողերին, թուրքերի մտածած ցանկությունը չի լինելու, Հայաստանը շենանալու է, Թուրքիան բաժանվելու 4 մասի, Ադրբեջանը վերանալու է երկրի երեսից, Աստծո պատիժը թափվելու է դրանց գլխին։ Հանգիստ եղեք, ով համբեր է, նա կեց է, ասում է Սուրբ Գիրքը։ Վերջացած։ Հանգիստ եղեք կտեսնեք ու մենք էլ դա կտեսնենք։ Ժամանակը հասյալ է։ Մենք էլ այդտեղ լուրջ դերակատարություն կունենանք։ Իմ մագարտակով։ Հետո մեկ էլ սրանք բան են անում, ես էլ ասեմ, նա վերջացնեմ։ Մեկը ասում են Վարդանիգը։ Իրանք գիտեք, ես այդ Վարդանիգի շատ եմ լավ զգում։ Ես Վարդանիգ բարից ոչ ված չեմ զգում։ Բան Ղուկասյան, բացահայտեք ինչու են ձեզ այդպես անվանել ու հիմա դա միշտ մեծերի հետ եմ ընկերություն արել։ Ես ամենափոքրն էի իմ ընկերների մեջ, 10 տարով միշտ փոքր եմ եղել, 10 թվի ընկեր եմ ունեցել, պատկերացրեք, ինձ ասում են Վարդանիգ։ Հիմա ես դրանից ված չեմ զգում, երբ որ Գալստյան Լևոն կար, հետո տարավենվեդեի մինիստր։ Գալիս ասում են ինձ Գալստյան, մի տարիքով մարդ ենք բռնեբան, ինչ որ չգիտեմ ինչ է արել, այնպես հետաքրքիր մարդ է, ասում եք էլի գնանք տեսնենք։ Մեկը գալիս է 85 տարեկան մարդ է եղնում, ասում է հոպար անունդ ինչ է, քսե աշրոդիկ, իա, քսե հոպար աշրոդը հասկացանք, իգը որն է, քսե աղբի տղա, դու իգից բան չես հասկնալ, հիմի ամեն մարդ չէ իգից հասկնա, իգը դա պատիվ է, լավ իմացեք, մենք դրանից ված չենք զգա, դուք էլ իգ պդի լինեիք, կարևորը չլինենք, աշրոդի անունն եղնենք Աշխենուհի, դա չլինենք, իգը դա հարկանք է, հասկանալի է, բանը, չգիտեմ դրանց ատղա են, դա ամնեն ինչ է դրանց, կանիք մարդկանց ամներ ոնը, ամնեն ինչ գիտեմ դրանց բան, մի խոսքով չեմ ուզում, այսինքն իգը դա է, ասեցի, որ սովորի, հետո մխի պատմությունը գիտես, գեցի հետ էլ պատմեմ, քանի որ Գյումրիում եք բան, մխի պատմությունն է պատմեմ, ուրեմն մի հատ երկիր է եղնում, մի հատ մխ սարքող եղնում, մոլական շաբաթը 50 հատ մխ է սարքում, գալիս են թակավորիստը պետք է 500 հատ մխ սարքես, ասում է գիտեք ես 50 հատից ավելի չեմ կարող, սաղանդանիկը սավակեմ բան,
անջախ շաբաթվա մեջ 55-ը սարքենք, չէ, եթե չէ շաբաթ մետը կուգան պիտանի քեզի կգախադենք։ Վերջ ես մարդը կանչում է աղբերներին, հարազատներին, բոլորին սաղին կանչում են, ասում է հարկավորը հրաման է տվել, պետք է 500-ը սարքենք, բայց եկեք օգնենք։ Վերջը սարքում են 60-ը ու առավոտ արդեն լույսը պետք է բացվի, բան սաղին մնաց բարով են անում, երեխեքը լաց են եղնում, որ հիմա դիավորները կգան, այս մրսարկողին կտանին։ Մեկ այս դիավորները, որ գալիս են, քսել հաջողություն ձեր ցավը տանին, այս մրսարկողը տանին կաղաղան ալի։ Մեկը այս թակավորի, տեսնում եք թակավորի բան, շփախումն է, մտնում ենք ասեն, մխ ենք ուզում։ Քսել հա պատրաստվում ենք, բայց 5-ը եղավ այդ սարքի բան։ Չէ, քսել, ուրի մխ է մեզի պետք, քսել ինչ եղել։ Քսել թակավորը մերել է, թակավորի համար թագար պետք է սարքենք այդ մխերը։ Հիմա դուք շատ չմտածեն։ Կարող է իրանցի շուտ կա կամ մերը, հասկանալի է, կյանք այդպես պատմություններ է կա։ Եվ վարչապետ առնալ։ Փորողը փոս է կգնի, այդպեսի բաներ։ Եվ վարչապետ առնալ ձեր հավակնությունները նորից ուժի մեջ են կարող եք։ Ուրեմն վարչապետ դառնալու հավակնությունները ես ընդհանրապես պետական պաշտոնյա չեմ ուզում դառնալ։ Ես ավելի անկախ եմ սիրում ու ամեն ինչ։ Եթե Հայաստանը տեսնում եմ, որ թուրքացման են տանում, ես ոչ թե վարչապետ կդառնամ, ես վիկինգ կդառնամ, հասկանալի է։ Միայն դա է ինձ, որ տեղից շարժում է։ Թե չէ ինձ պաշտոն ես չեմ ուզում, ես այնքան աշխատել եմ հերիք է, ես արդեն 65 տարեկան եմ, ինձ ինչ պետք է որ ես կան, բայց երբ որ տեսնում եմ, տանում են երկիրը թուրքացման, տանում են երկիրը վիլայետ սարքելու, ամեն ինչ կդառնամ հանուն Հայաստանի Հանրապետության, հասկանալի է, եւ պետականությունը պաշտպանելու, այսքան բան։ Շնորհակալություն։ Ամեն ինչ